Մեր հայրենիքի ողնաշարը ազգային մշակույթն է։ Ազգային մշակույթի ազգային երաժշտության հիմքը ժողովրդական երգն է։ 10 տարի եւ ավել է, ինչ զբաղվում եմ հայկական ժողովրդական եւ աշուղական արվեստով։ Որոշեցի հիմնել մուսիկյան վոկալ ստուդիոն, որտեղ որ երեխաները բացի նրանից, որ անցնում են վոկալ դասընթացներ, նաև խորացված դասավանդում եմ նրանց աշուղական արվեստը, այսինքն բուն աշուղների կենսագրությունը, նրանց գործունեությունը, և նրանք շատ լավ արդեն կարողանում են տիրապետել հայ աշուղական արվեստին։ Հայ իրականության մեջ աշուղական արվեստից վաղ եղել է կուսանական արվեստը։ Կուսանական արվեստը, ի տարբերություն աշուղական արվեստի, ազատ ոճի արվեստ է, իսկ աշուղական արվեստը, լինելով պրոֆեսիոնալ արվեստ, խիստ տաղաչափական կանոններով արվեստ է։ Շատ հաճախ մարդիկ շփոթում են «կուսան աշոտ», «կուսան շերամ», չէ, «աշուղ շերամ», «աշուղ աշոտ»։ Շատ մեծ պատասխանատվությամբ եւ մեծ սիրով եմ մոտենում իմ աշխատանքին։ Կարևորագույն նպատակս է ավելի երիտասարդ սերնդին կրթել եւ դաստիարակել նախ առաջինը որպես իսկական առաքինի մարդ, հայ առաքինի մարդ, այնուհետեւ նրանց սովորեցնել իսկական մաքրամաքուր աշուղական եւ ժողովրդական երգեր։ Եթե երեխային ճիշտ են կրթում եւ դաստիարակում, անհնար է որ այդ երեխան չսիրի իր հայրենիքը, իր մշակույթը, իր կրոնը։ Շատ բաներ սովորում եմ իմ աշակերտներից, որովհետև ժողովրդական արվեստը կրթելու եւ կրթվելու արվեստ է։ Իրենց այդ պարզ, մաքուր մտածելակերպը, իրենց ճիշտ մոտեցումը մեր ազգային մշակույթին, երգերին։ Ուրախանում եմ, երբ տեսնում եմ, թե սաներս ինչպես են մեր աշուղական երգերը երգում ազգային նվագարանների նվագակցությամբ, որովհետև շատ դժվար է երգել աշուղական երգեր եւ երգել ազգային նվագարանների նվագակցությամբ։ Հասել ենք մի շարք հաջողություններին, այսօր նրանցից շատերը դարձել են ուսանողներ եւ զբաղվում են աշուղական երգեցողությամբ, շատերը մասնակցում են միջազգային մրցույթների եւ պատվով են ներկայացնում մեր ազգային մշակույթը։ Շատ եմ սիրում Հայաստանը։ Եթե յուրաքանչյուրս մեծ պատասխանատվությամբ եւ պրոֆեսիոնալ ձևով մոտենանք մեր աշխատանքին, ապա կունենանք հզոր, կայուն եւ ամուր պետություն։ Իսկ ամուր պետության հիմքը ամուր ազգային մշակույթն է։